Ամերիկացիների մեծ մասը գտնում է, որ երկրի տնտեսությունը ներկայումս ուժեղ է։ Նախագահը գտնում է, որ այդ գործում մեծ է իր դերը, ում խոսքերով ԱՄՆ-ն այժմ ունի երկրի պատմության մեջ ամենահզոր տնտեսությունը։ Սակայն կան վերլուծաբաններ, որոնք կարծում են, որ տնտեսությունը շուտով կթուլանա։ Նրանցից Ուիլյամ Հոգլանդի խոսքերով, չնայած Թրամփի 3-4-5% աճի մասին կանխատեսումներին, ինքը շատ կզարմանար, որ 2020-ին տնտեսական աճը գերազանցեր 2%-ը։ Թրամփը կենտրոնական բանկին հորդորել է տոկոսադրույքները իջեցնել մինչև 0-ի մի բան, որը դաշնային կառավարությանը կտա իր պարտքերը շատ ցածր գներով վերաֆինանսավորելու հնարավորություն։ Թրամփի խոսքերով արդար չէ, որ ամերիկացիները մուծեն ավելի բարձր տոկոսադրույքներ, քան մյուս երկրներում բնակվող մարդիկ։ Խոսքը նաև եվրոպացիների մասին է, որտեղ 5-7 օրը հայտարարվեց տոկոսադրույքները ևս 0.5%-ով իջեցնելու որոշման մասին։ Բացասական տոկոսադրույքների դեպքում բանկերը ստիպված են լինում պահել իրենց դրամը և հրաժարվում են վարկեր հատկացնելուց։ Ինչպես վերլուծաբաններն են ասում, ցածր տոկոսադրույքները կօգնեն դաշնային կառավարությանը խնայել ֆինանսներ, սակայն իրական խնդիրը պարտքի մակարդակն է։ Հոգլանդի խոսքով Թրամփը խոստացել էր վերացնել պարտքը, սակայն նրա օրոք պարտքը աճել է նկատելիորեն։ Եվ այսօր, երբ Չինաստանի հետ առևտրային պատերազմը մեծապես է վնասում ամերիկացի ֆերմերներին և ձեռնարկություններին, Թրամփը քննարկում է հարկերի այլ կրճատումներ իրականացնելու հարցը, ինչը նրա խոսքերով կլինի շատ մեջբերում եմ ոգեշնչող։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։